Էկվադորում կոկայինը որպես շինանյութ են օգտագործում։ Թմրամիջոցի արգրաված բրիկետները մանրացնում են թափոնների վերամշակման գործարաններում, այնուհետև փոշին դառնում են խառնում են ցեմենտի, ավազի ու ջրի հետ, օգտագործում նորակառույց շենքերի ասֆալտի համար։ Էկվադորում կոկայինով արդեն 5 են դրել որոշ շենքերի, որոնց մասին իշխանությունները չեն հայտնում, անվտանգության նկատառումներից ելնելով։ Այս պահին օգտագործվել է մոտ 350 տոննա մանրացված կոկային, որոնք արգրավել են 2021-ից 2022 թվականներին։